Ուշադրություն, ան երևակայելի առաջարկություն է անում ձեզ ջինաս ոսկերչական խանութը։ Գնելով այստեղից ոսկե և ադամանդիա շքեղ զարդեղեն, դուք ստորագրում եք խանութի տնօրինության հետ պայմանագիր, որի հիման վրա 4 տարվա ընթացքում ձեր վճարած գումարի զգալի մասը կստանաք ետ, որը չեկերի միջոցով կգա ուղիղ ձեր հասցեով, այսինքն ձեզ կմնա և ոսկեղենը, և ձեր գումարը։ Դուք շահում եք, փոխարենը չեք կորցնում։ Ջինաս Ջուլերի։